Գրիգորյան, երկու հարց ունեմ։ Առաջինը վերաբերում է զենք կիրառելու իրավունքին։ Ծառայությունը 3 տարի է գործում է։ Նման կարիք ցայժմ առաջացել է, թե ոչ։ Եվ երկրորդ հարցը գաղտնալսումներին։ Ինչը։ Գաղտնալսումներին։ Ենթադրում եմ, որ ձեր գործունեությունը, դատելով վերնագրից, ուղղված է լինելու արտաքին հետախուզության, այսինքն դրսում հետախուզական տվյալներ հավաքելուն։ Եթե ստեղ են գալիս, ապա դա արդեն հետախույզները այնտեղ է գալիս են Հայաստան, դա արդեն հակահետախուզության գործն է, այսինքն ԱԱՑ-ի գործն է։ Այդ դեպքում ավելի ճիշտ չէ լինի ԱԱՑ-ի հետ համագործակցել օպերատիվ տվյալներ հավաքելու համար։ Հիմա ես չգիտեմ Հայաստանում քանի հաստատություն է գաղտնալսում իրականացնում, բայց կասկած ունեմ, որ համատիրություններից բացի մնացած բոլորը այդ գործով զբաղվում են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցերի համար։ Զենք, հատուկ միջոցներ կիրառելու հնարավորություն, ինչպես ասացի, օրենքով իսկ արդեն նախատեսված է։ Այսինքն ծառայության ֆունկցիոնալը ենթադրում է նաև սեփական անվտանգության ապահովման պարտավորություն, ինչը ենթադրում է զենքի և հատուկ միջոցների կրման և պահպանման կարգ։ Մեր առաջարկությունը վերաբերում է, այո, ձեր հարցի պատասխանը այո, անհրաժեշտությունը առաջացել է, որովհետև մենք ենք ապահովում մեր իսկ ենթակառուցվածքների անվտանգությունը 24/7։ Ինչ վերաբերում է թվային վերահսկողության միջոցառմանը, մեր առաջարկը նախ մանդատի հետ կապված ասեմ, որ Ազգային ժողովի կողմից ընդունված և այս պահին էլ գործող օրենսդրությամբ ծառայության մանդատը չի սահմանափակվում միայն արտաքին յուրիսդիկցիաներով, այսինքն մենք մեր ֆունկցիոնալի իրականացման համար կարող ենք օգտագործել յուրային յուրիսդիկցիան, և այս տրամաբանության մեջ, ինչ վերաբերում է ԱԱՑ-ի հետ համագործակցությամբ, ես ձեզ վստահեցնում եմ, մենք շատ սերտ ենք համագործակցում ԱԱՑ մեր գործընկերների հետ։ Խոսքը այլ բանի մասին է, խոսքը սեփական պատասխանատվությամբ նման զգայուն միջոցառումը կիրառելու կարգ ունենալու մասին է։ Շնորհակալություն։ Արձագանք և լռություն դահլիճում, պարոն Հակոբյան, բարձրացրեք ձեր, զբաղեցրեք ձեր տեղը։ Արձագանք։ Գեորգյան, զենքի կիրառման հետ կապված։ Ես ճիշտ հասկացա, որ Մի քիչ մոտ կբերեք։ Ես այնց աղմուկ կա, որ գոռամ էլ բան չի լսվում։ Ես ճիշտ եմ հասկանում, որ զենքի կիրառման անհրաժեշտություն առաջացել է ձեր անձնակազմի պաշտպանության համար, որովհետև էլի եմ ասում, աղմուկ կա և բան չէր լսվում։ Եվ երկրորդ հարցը, ակնհայտ է, որ պետք է ԱԱՑ-ի հետ և ոստիկանության և մնացած բոլորի հետ համագործակցեք։ Հիմա իմ ասածն ուրիշ է։ Հայաստանում ենթադրում եմ, ԱԱՑ-ն ունի գաղտնալսելու իրավունք, ոստիկանությունը ունի, քննչականը ունի, դատախազությունը ունի, ենթադրում եմ, ենթադրում եմ, որ դուք էլ կունենաք, այսինքն դուք էլ եք ուզում ունենաք։ Հիմա այս բոլորը իրար լսում են մեր քաղաքացիներն։ Բանն ան ասում, որ հիմա հեռախոսը զանգը գալիս է, մտածում է պատասխանի թե չէ։ Միգուցե մի հատ ընդհանրական ինչ որ մի բան արվի և գերատեսչական համագործակցության շրջանակներում մեր հետ համագործակցեք։ Շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն, նորից հստակեցնեմ, այո, զենքի և հատուկ միջոցների կարիքը կա, և դա բխում է այն ֆունկցիոնալից, որը ընդունվել է Ազգային ժողովի կողմից օրենքով։ Ինչ վերաբերում է թվային վերահսկողությանը, մեր երկրում շատ հստակ օրենսդրությամբ սահմանված են այն մարմինները, որոնք ունեն օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնելու, և օրենքով շատ հստակ կարգավորված են այն մարմինները, թե որոնցից, դրանցից որոնք ինչ տեսակի ՕՀՄ իրականացնելու իրավունք ունեն, և դրանք շատ հստակ են բոլորը, բոլորին չեն լսում, ես ձեզ վստահեցնում եմ։ Ինչ վերաբերում է նրան, որ մեր առաջարկը չի վերաբերում, պարոն Խաչատրյան, նոր հնարավորություն կամ լիազորություն սահմանելուն, մեր առաջարկը վերաբերում է այդ արդեն իսկ սահմանված լիազորության, հենց ձեր ասած միջգերատեսչական համակարգմամբ և սեփական պատասխանատվությամբ իրականացնելու ընթացակարգ սահմանելու։ Շնորհակալություն։